компании «Ташир». Все грани бизнеса. Դուք դիտում եք Մոլդորակ լրատվականի հիմնական թողարկումը Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում ես Սարգիս Գոքորյանն եմ բարև ձեզ։ Նախ համարոտ թողարկման մեջ տեղ գտած իրադարձություններից մի քանիսի մասին։ Սպիտակում եւ Վանաձորում երկրաշարժը զգացվել է 3 բալ ուշ գնությամբ։ Հանգստյան օրերին Սպիտակում 2 ավտովթար է տեղի ունեցել։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի մագիստրատուրայի շրջանավարտները հանդիսավոր կերպով ստացել են ավարտական վկայականները եւ տիեզերքի մի ստատիկը նվերներով այցելել է Վանաձորի մանկատուն։ Հունիսի 24-ին ժամը 14:38-ին սեյսմիկ պաշտպանության ծառայությունից տեղեկություն է ստացվել, որ այսօր տեղական ժամանակով ժամը 14:16-ին Հայաստանի Հանրապետության տարածքում Սպիտակ քաղաքից 7 կիլոմետր հարավ-արևմուտք տեղի է ունեցել 2.9 մագնիտուդով երկրաշարժ, որի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 4 բալ։ Հիպոկենտրոնը գտնվել է 10 կիլոմետր խորության վրա։ Ըստ նախնական տեղեկությունների, երկրաշարժը զգացվել է Վանաձոր և Սպիտակ քաղաքներում 3 բալ ուժգնությամբ։ Շարունակում ենք թողարկումը հանգստյան օրերին Սպիտակում 2 ավտովթար է տեղի ունեցել, առաջին դեպքում տուժել է ուղևորը, երկրորդ դեպքում վարորդը, վթարների մանրամասները առաջարկ ողջ տեսանյութում են։ Նախորդին ժամը 15:30-ի սահմաններում Սպիտակ Երևան ավտոճանապարհին իրար են բախվել Երևանից Մոսկվա մեկնող տուրիստական ավտոբուսն ու ԳԱԶ-24 մակնիշի ավտոմեքենան։ Վթարի հետևանքով ԳԱԶ-24-ի վարորդը մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել է Սպիտակի բժշկական կենտրոն։ Ավտոբուսում գտնվող ուղևորները բարեբախտաբար չեն դուժել։ Վթարը կարող էր անդառնալի հետևանքներ ունենալ, բանն այն է, որ բախումից խուսափելու համար ավտոբուսը շեղել է ուղությունը եւ հայտնվել շրջվելու վտանգի տակ։ Երկու մեքենաներն էլ բախումից հետո հայտնվել են Սպիտակի բնակչին պատկանող կարտոֆիլի հողամասում։ Ավտոբուսի ղեկին եղել է Երևան քաղաքի բնակիչ Վահե Հակոբյանը, ԳԱԶ-24-ը վարել է Ալավերդի քաղաքի բնակիչ 26-ամյա Վահե Ամիրաղյանը։ Դեպքի վայրում աշխատանքներ էին իրականացնում ճանապարհային ոստիկանության եւ ոստիկանության Սպիտակի քնչական բաժնի աշխատակիցները։ Եվս մեկ վթար էլ տեղի է ունեցել շաբաթ օրը երեկոյան կրկին Սպիտակում, Վանաձոր Սպիտակ ավտոճանապարհին տեղի ունեցած վթարի հետևանքով տուժել է Volkswagen մակնիշի ավտոմեքենայի ուղևոր Սպիտակի բնակիչ Արսեն Պետրոսյանը։ Վերջինիս տեղափոխել են Սպիտակի բժշկական կենտրոն, ըստ տեղեկությունների Արամ Հովանիսյանով եւս Սպիտակի բնակիչը կորցրել է իր վարած Volkswagen-ի կառավարումը եւ դուրս եկել ճանապարհի երթևեկելի մասից բախվելով ճամփեզրի հենապատին, լուրջ վնասվել է մեքենայի առջևի հատվածը։ Դեպքի վայրում աշխատանքներ էին իրականացնում ճանապարհային ոստիկանության եւ ոստիկանության Սպիտակի քնչական բաժնի աշխատակիցները։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Մոլորակ, Սպիտակ։ Այսօր Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի մագիստրատուրայի շրջանավարտները հանդիսավոր կերպով ստացել են ավարտական վկայականները։ Մեր թիմի Անահիտ Կարապետյանն է ներկա գտնվել միջոցառման ու ներկայացնում է մանրամասները։ Լոռեթի 135 ուսանող գործազուրկ է, նրանք բոլորն էլ ունեն մագիստրոսի որակավորում։ Հենց այսօր այս ուսանողները կանգնած էին հարազատ կրթօջախի հրաժեշտի շեմին ու քաղում են իրենց գիտելիքի պտուղները, կրկին գիտակցելով կրթություն կոչվող զենքի կարևորությունը։ Ավանդույթի համաձայն Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի մագիստրատուրայի ուսանողների դիպլոմների հանձման հանդիսավոր արարողություններ։ Երրորդ տարին է, ինչ բուրն իր ուսանողներին ճանապարհում է որպես մագիստրոսներ։ Սա մեր մեծ ընտանիքն է, որտեղ յուրաքանչյուրի հաջողության համար ուրախացել ենք բոլորով, բոլոր խնդիրները լուծել միասին։ Ձեռքբերումների, հաջողությունների մասին այսպես խոսեց ինստիտուտի ռեկտորը, շնորհավորելով մագիստրոսներին։ Եվ տխուր եւ ուրախ մի պետարքի օրը, տխուր որովհետեւ մենք այսօր ճանապարհում ենք մեր երրորդ մագիստրոսներին, ովքեր ավարտում են արդեն մագիստրոսական ծրագիրը, եւ այսօր նրանց ավարտական վկայականները քանդելու, բայց միաժամանակ նաեւ ուրախ, որ նրանք ինստիտուտից հեռանում են արժանապատվորեն, գնահատված, արժևորված, ուրախ նաև նրա համար, որ նրանց գալիս է
հետապնդելու իրենց արժանի հետնողները։ Այս ուսանողները նոր սերնդին իրենց գիտելիքներն են փոխանցելու, իսկ նրանց այսօր ուղվում են բոլոր մաղթանքները եւ ոչ միայն ուղվում, այլև հավաստիացնում են, որ կյանքի նոր փուլում կլինեն մարդիկ, ովքեր կկանգնեն իրենց կողքին։ Լոռու մարզպետն էլ նախ շնորհավորեց, այնուհետ հավաստիացրեց, որ ընկի սահմաններում կարվի ամենը նրանց օգնելու եւ սատարելու համար։ Մեր կրթության համակարգներ ունի սահուն սերնդափոխության եւ ես վստահ եմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի դուք լինեք արժանի փոխարինողները մեր վաստակաշատ մանկավարժների։ Ես դա ձեզ վստահեցնում եմ եւ ուզում եմ ասել, որ յուրաքանչյուր դպրոցում հայտարարված մրցույթի ձեզանից յուրաքանչյուրը կարող է մասնակցել եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ մրցույթային հանձնաժողովը ձեզ օրենքի սահմանում բարի աչքով նայի։ Ես դա ձեզ վստահեցնում եմ։ Սրբազանի օրհնությունն ու բարի մաղթանքները լսելուց հետո շրջանավարտները ստանում են մագիստրոսի կոչում եւ հանձնվում են ավարտական վկայականները։ 135 շրջանավարտներից 54-ն առաջին կարգի դիպլոմի արժանանում ուսանողներից շատերը մասնակցել են տարբեր ծրագրերի, գիտաժողովների, պայքարել գիտելիքով, որն այսուհետ կփոխանցեն գալիք սերնդին։ Մագիստրոսի կոչմամբ բուհից հեռանում է նաեւ Հայաստանի Հանրապետության լավագույն ուսանողուհին Անահիտ Քարամյանը։ Այս շրջանավարտներից միայն Ջեմա Սանտրոսյանը կմնա բուհում, բայց արդեն որպես դասախոս, ով աշխատանքի կանցնի հարազատ կրթօջախում։ Արժանապատիվ աշխատանք ու ցանկությունների իրականացում են միմյանց մաղթում մագիստրոսները, չթաքցնելով նաև իրենց ուսմունքը։ Այսօրը իմ համար այնքանով է կարևոր, որ 10 տարի ես ինքս սպասել եմ այս օրվան, նպատակս իրականացնելու համար, եւ այս պահին եւ հուզված եմ անչափ, եւ ուրախ եմ, եւ տխուր եմ։ Շատ ամեն դեպքում շատ երջանիկ օր է, կյանքի համար շատ կարևոր օր է այսօր։ Ես էլ մեծ հպարտությամբ թողնում հեռանում եմ ինստիտուտը, հույսով եմ հայտակա ճանապարհս կլինի կանաչ մեծ հաջողություններով ու ստացած գիտելիքներս ինձ միշտ մեծ հաջողություններ կբերեն։ Ընկերներիս մաղթում եմ նորանոր հաջողություններ եւ որ բոլորը գտնեն իրենց տեղը այս կյանքում։ Այսօր իմ նպատակների կամ երազանքների իրականացման օրն է։ Շատ ուրախ եմ, ունեմ էլի նպատակներ, սա սկիզբներ սկիզբն եմ համարում։ Եվ կցանկանամ, որ հետագայում անելիքները, իմ գործողությունները նույնպես ընթանան լավ հաջողություններով առանց խոչընդոտների։ Միջոցառումն ավարտվում է օրվա ամենակարևոր բարի երթի մաղթանքով։ Անահիտ Կարապետյան, Արտագրուդյան, Մոլորակ։ Հիմա 2012-ի տիեզերքի մի ստատիկի մասին, վերջինս այսօր նվերներով այցելել է Վանաձորի մանկատուն։ Լիաննա Մխիթարյանն է ներկայացնում մանկատան երեխաներին տրամադրված անհատական օգնության մասին պատմող տեսանյութը։ Մանկատան փոքրիկ բնակիչները Լուիզա Ծատուրյանին լավ են ճանաչում։ Մի ստատիկն առաջին անգամ չէ, որ այստեղ է։ Ամեն անգամ երեխաներին հյուրընկալվելիս նվերներ է բերում, հագուստ, խաղալիք, խնամքի պարագաներ։ Հերթական այցն էլ սպասվածներից էր, մեծից փոքր նոր հագուստ են ստանում։ Երիտասարդ տատիկը առանձնակի հոգատարությամբ հետաքրքրվում է երեխաների յուրաքանչյուրի առողջությամբ, փոքրիկների ոգևորությունը չափ չկա։ Ես բարի անձնավորություն եմ։ Եվ սա ինձ համար նոր բնույթ չի կրում, ես բազմիցս օգնել եմ երեխաներին, բազմիցս օգնել եմ հնարավորին չափ, կարողացել եմ, ով իմ կարիքը զգացել է, դա ինձ համար ցանկալի է և հաճելի այդ պահը։ Երեխաներին ամեն անգամ ուրախացնելու ձգտումը Ալավերտի տատիկի մոտ առանձնակի ընդգծված է։ Նորածիններից մինչև 18 տարեկան բոլոր սաներին նվերներ են հանձնվում։ Ամենափոքրերի համար մի տատիկը բերել էր նաև մանկական խնամքի պարագաներ, տակտիրներ։ Երեխաները ոգևորված են, տպավորիչ է։ Երեխաները ուզում են ինչ-որ ձևով դրսևորվեն իրենց անձնական հատկանիշները։ Ուզում են, որ ավելի գեղեցիկ Երևան, ավելի ճկուն Երևան։ Ուզում են կյանքից վերցնել այն բոլոր լավ ու դրական կողմերը, ինչ որ այսպես հուզական, ինչ որ այսպես ավելի կանացի է։ 2012-ի մի ստատիկ տիեզերք Լուիզա Ծատուրյանը երեխաներին նաև մասնագիտական փորձն է փոխանցում, մոտեցնելով գեղեցիկի արվեստին։ Միջնորդում է, որ մանկատան աղջիկները մասնակցեն գեղեցկության տարբեր մրցույթների, ինչպես միշտ այս անգամ էլ երիտասարդ տատիկը երեխաներից բաժանվում է կրկին հանդիպելու խոստումով։ Լիաննա Մխիթարյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Ծանոթանանք նաև միջազգային լրահոսին, աշխարհում կատարված ուշագրավ իրադարձությունները տեղ են գտել առաջարկվող տեսանյութում։
Հնդկաստանի հյուսիսում սողանքների ու ջրհեղեղների արդյունքում զոհերի թիվը կարող է հասնել 6500-ի, հաղորդում է Al Jazeera հեռուստաալիքը։ Աղետը հիմնականում հարվածել է 8 տարկ խանդ նահանգին, հրկարարական օպերացիային խոչընդոտում են եղանակային անբարենպաստ պայմանները և թանձրմառախուղը։ Ջրով հեղեղված տարածքներից տարհանվել են տասնյակ հազարավոր մարդիկ, սակայն շատերին դեռևս չի հաջողվում տարհանել։ Իշխանությունները մտավախություն ունեն, որ զոհերի թիվը կարող է աճել, փոխանցում է իտար 10-ը։ Ինչպես հաղորդում է Associated Press-ը, Հնդկաստանի հյուսիսում զոհերի հաստատված թիվը կարող է հասնել 1000-ի։ Երկրի հյուսիսում հունիսի 14-ից 17-ին տեղացած հորդառատանձրևները հիմնական կետերի հեղեղման են հանգեցրել։ Հրկարարական աշխատանքներին մասնակցում է ավելի քան 8000 զինվորական և 3000 սահմանապահ, ինչպես նաև մոտավորապես 55 ուղղաթիռ։ Ինդոնեզիայի մայրաքաղաք Ջակարտայի Կեմայորան կենտրոնական թաղամասում բռնկված հրդեհի հետևանքով 1000-ից ավելի բնակիչ զրկվել է ծածկից։ Առանց տանիքի է մնացել 205 ընտանիք, 1028 մարդ։ Մոտ 100 տուն ոչնչացրած հրդեհի հետևանքով ընդամենը 1 մարդ է տուժել, որը բոցից զրկվելու համար թռել էր երկրորդ հարկի պատուհանից։ Հրդեհը մարելու համար հրշեջների 33 մեքենա է մեկնել դեպքի վայր, բայց միայն 2-ին է հաջողվել անցնել այր ող թաղամասի նեղլիկ փողոցներով։ Հրդեհի պատճառները դեռ հետաքննության փուլում են։ Ռուսաստանի Վորոնեժի մարզի Նովոխոպերի շրջանում քաղաքացիների մի խումբ հրդեհել է երկրաբանների վրանային ճամբարը, որտեղ երկրաբանները նիկելի հանքավայրերի ուսումնասիրություններ էին կատարում։ Այս մասին տեղեկացնում են ռուսական լրատվամիջոցները։ Վորոնեժի շրջանի ներքին գործերի նախարարության գլխավոր վարչությունից հայտնել են, որ հրդեհները բռնկվել են կեսօրին Սորոկինի ավանում, որտեղ թույլատրված ցույցեր են ընթանում։ Ցուցարարները հայտարարում էին, որ թույլ չեն տանիկելի արդյունահանում իրականացնելու համար աղտոտել շրջակա միջավայրը, որտեղ մարդիկ են բնակվում և վնասել իրենց առողջությունը։ Հայտնի ամերիկացի լարախաղաց Նիկ Վալենդան պատմության մեջ առաջին անգամ հաղթահարել է Արիզոնա նահանգի մեծ կիրճը 450 մետր բարձրությունից։ Անդունդի վրա զբոսանքը տևել է 22 րոպե։ Վալենդան մի քանի անգամ դանդաղեցրել է քայլը ուժեղ քամու պատճառով։ Նա քայլել է երկաթե ճոպանի վրայով, անընդհատ աղոթքներ մրմնջալով։ Վերջին մի քանի քայլերը նա գրեթե վազել է։ Ըստ մամուլի փոխանցած տվյալների, կիրճում քամու արագությունը եղել է 50 կմ/ժ։ 34-ամյա Նիկը ապրում է Ֆլորիդա նահանգում, նա լարախաղացների 7-րդ սերնդի ներկայացուցիչ է։ Նիկը նախկինում 6 ձեռքբերում է ունեցել, որոնք գրանցվել են Գիննեսի ռեկորդների գրքում, այդ թվում նաև 2008 թվականի հեծանվով առանց ապահովագրության ամենաերկար ճոպանի վրայով ընթանալը։ 2013 թվականի հունիսին էլ նա 60 մետր բարձրությունից ճոպանի վրայով անցել էր Սարասոտա քաղաքը։ Լիանա Մխիթարյան, Մոլորակ։ Թողարկման վերջին հատվածում եղանակի մասին կանխատեսումներով ինձ հետ Էռնա Անտոնյան, Էռնա բարիօր։ Բարև Սարգիս։ Ինչ նորություններով ես եկել Էռնա։ Սարգիս, ասեմ, որ սպասվում է ջերմ արևային եղանակ, չնայած կա նաև անձրևի հավանականություն, հիմա ավելի մանրամասն հունիսի 25-ին հանրապետության տարածքում եղանակը տարբեր նկարագրերով հանդես կգա։ Արևմտյան շրջաններում մեծ մասամբ կդիտվի արևային եղանակ և միայն երեկոյան տեղ-տեղ հնարավոր կլինի կարճատև անձրև։ Արևելյան շրջաններում և գիշերը, և ցերեկը կդիտվի մեծ մասամբ ամպոտ եղանակ, ժամանակ առ ժամանակ հնարավոր է անձրև, հնարավոր են ինտենսիվ ամպրոպային բնույթի անձրևներ քամի պորտկումներով մինչև 18-ից 20 մետր վարկյան արագությամբ, տեղ-տեղ նաև կարկուտ օդի ջերմաստիճանն արևելյան շրջաններում ցերեկը մի փոքր կնվազի։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 9, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 14, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 17, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 13, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Ստեփանավանում կլինի գիշերը 14 աստիճան, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Իսկ ահամարս կենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 15, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Երևանում հունիսի 25-ին օրվա մեծ մասը սպասվում է արևային եղանակ։ Երեկոյան կդիտվի անպամածության ավելացում, հնարավոր է կարճատև անձրև քամին 10-ից 12 մետր վարկյան արագությամբ կլինի։ Մայրաքաղաքում սպասվում է մինչև 30 աստիճան տաքություն։ Սարգիս, անկախ եղանակային կանխատեսումների ճպտացեք հաճախ։ Շնորհակալ եմ Էռնա կանխատեսումները ներկայացնելու համար։ Բարեկամներ, մոլորակ լրատվականից անմիջապես հետո եթերում կլինի մարզպետարանի ժամը։ Մենք նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։